Սիրուշուն բավականին ակտիվ է իր Instagram-յան էջում, նա հաճախ հրապարակումներ է անում ցույց տալով իր աշխատանքային օրերն ու ընտանեկան ժամանցը։ Երգչուհին այս անգամ հրապարակել է իրենց ընտանեկան կիրակին, որն անցկացրել են Երևանում։ Սիրուշան և Լևոնը որդիների հետ միասին սրճարան են այցելել և քայլել ձմեռային Երևանով, ձնեմարդ են պատրաստել և խաղացել երեխաների հետ։ Փոքրիկ Զաբելը կարծես թե այս անգամ նրանց հետ չէ։ Հավելենք, որ ընտանեկան կադրեր Սիրուշան սկսել է հրապարակել դստեր Զաբելի ծնունդից հետո։ Առաջարկում ենք դիտել հրապարակումները և մի քանի այլ լուսանկար։